Hediye meselesini beni istedim. Ev koyuyla baksa seçim kutmalar çalacağını, belki tabiğine bir aparada faydalarız. Kur'an kuvvetleri ne masum satın desetan dayman edin, kutman uçağı dediği tutuk baksa sonu, ev mazna ağrıs, tabiğe maruz uçakan hünnetten gittin oraya misyanı iş. Müşerlik silahlar, ev mekanizmler, usanoğların acakselu, ev nirans hıntirleri, mermelu, nepatakov. Թեև կոնկրետ այս նախաձեռնությունն ունի ավելի հին պատմություն, բայց սա նույնպես օժանդակության տարբերակներից մեկն է։ Եվ ծավալները եւ աջակցության չափերը ընդլայնվել են։ Գայք Ծաղկյանի կողմից եղել է ընդամենը 2 պայման. ընտրություն կատարելիս բացարձակ օբյեկտիվության եւ արդարության ապահովում եւ երկրորդը՝ կուսակցական խտրականության իսպառ բացառումը։ Դուք էլ նկատած կլինեք, որ այսօր կրթաթոշակ ստացողների մեջ ՀԿԿ-ական պրակտիկորեն չկան։ Մենք մեր կուսակցական գործընկեր ուսանողներին խրախուսելու տարբերակներ միշտ էլ գտնում ենք։ Եվ վերջապես կա մի բան, որը չեմ կարող չբարձրաձայնել։ Պետական բուհերի ղեկավարների, կրթության և գիտության նախարարության կողմից մշտապես ստեղծվել և ստեղծվում են արհեստական խոչընդոտներ մեր ծրագրերը իրականացնելու համար։ Սա այն դեպքում, երբ մենք հայտարարել ենք, որ կրթաթոշակների, դրամաշնորների, տեխնացումների ընտրությունը պատրաստ ենք զիջել բուհերի ղեկավարներին։ Սա է իրականությունը։ Բայց ասեմ անկեղծ, սա առանձնապես մեզ չի մտահոգում, որովհետև երբ գործ արդար է, այն միշտ հաջողություն է ունենում։ Մենք միշտ պատրաստ ենք ուղիղ չմիջնորդավորված աջակցել ուսանողներին, երիտասարդներին, և առաջիկայում նման ծրագրերը ավելի շատ են լինելու։